Մեր թողարկումներում բազմիցս ներկայացրել ենք վետերան ոստիկանների կազմակերպած միջոցառումներ, որոնց առանցքում եղել են դպրոցականներն իրենց ռազմահայրենասիրական ու ֆիզիկական դաստիարակության, հոգևոր ու մշակութային արժեհամակարգերի զարգացման հարցերով։ Շատ են վետերանների անելիքները նաև գործող ոստիկանների հետ, փորձի փոխանակումից մինչև մասնագիտական գիտելիքների ուսուցանում։ Սրանք էին Արաբկիրի վետերան ոստիկանների և Պետական պահպանության գլխավոր վարչության Արաբկիրի պահպանության բաժնի ոստիկանների հանդիպման պատճառ։ Ծառայությանը վերաբերող առանցքային խնդիրների վերհանում, դրանց լուծման միջոցների ուսուցանում, կատարողական կարգապահության կարևորում, ոստիկան քաղաքացի փոխհարաբերությունների արդյունավետությանը միտված խորհրդատվություն և այլն։ Ահա այն ամենը, որ քննարկվեց հոկտեմբերի 29-ի հանդիպման ընթացքում։ Ոստիկանության Արաբկիրի վետերանների խորհրդի նախագահ, պաշտոնաթող գնդապետ Ավետիք Հարությունյանն իր խոսքում կարևորեց հատկապես հանցավորության դեմ պայքարի ընդհանուր գործում վետերանների և գործող ոստիկանների համագործակցությունը, ինչը բազմիցս դրական արդյունքներ է գրանցել։